Ի՞նչ ա եղել, Լիլիթ։ Մամ, ինձ դավաճանել ա։ Ո՞նց թե դավաճանել ա։ Էս չի քո դաստիարակածդ օգնականը։ Հազիվ էլ դանակով խփել սովորացնեց մեջքից։ Պապայու մայիսի սառը պատերազմը լավ տաքացել ա։ Էլ ոտդ էս տանը չտեսնեմ։ Բայց կբացատրես ինչ ա կատարվում։ Ես չեմ ուզում դու շփվես էդ Արամի աղջկա հետ։ Ես գիտեի, որ դու սերիալների սիրահար ես, բայց որ մեր կյանքը պիտի վերածվի սերիալի, այդի չգիտեի։ Հանձնում եմ տան բանալիները ու իմ անկախությունը։ Ես էլ սոցցանցերի թագուհի չեմ։ Բարի գալուստ իրական կյանք, Արփի ջան։ Կարեն, գնում ես Ալեքսին ռոզից կես տալի, գտնում ու բերում ես մեր տուն։ Ես քեզ չեմ դավաճանել, էդ Սիրին ինձ դեղ ա տվել, քնացրել ա, վիդեո նկարել ա, որ շանտաժ անի, ո՞նց չես հասկանում։ Կարող ա մտածես, որ առիթ եմ տվել, որ ես ստոր երկերեսանի մարդ եմ։ Ինչ տխուր ա։ Դու ունես լռելու իրավունք։ Ու առաջարկում եմ օգտվես այդ իրավունքից, թե չէ ավելի վատ ա լինելու։ Երբ որ իմ մաման ու պապան բաժանվում էին, նման վիդեոյի համար էին կռվում։ Պապաս ասում էր, որ ոչ մի բան չի հիշում, մամաս էլ ասում էր՝ վիդեոյին հավատամ, թե քո ասածին։ Խնդրեմ, լրբուհի։ Անդաց ախր ես մեղք չունեմ։ Ասեցի ձենը։ Դուք մեծ մեղք եք գործում։ Բոլորա 4, չորեքշաբթի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։